Հարգելի գործընկերներ, նախ պարոն Մանուկյան, այսինքն դեմ եք, որ բանակի թիվը ավելանա, դեմ եք, որ չթողենք մարդիկ քաղաքացիությունից հենց այնպես 150,000 դրամ վճարելով հրաժարվեն ու իրենց պարտքը չկատարեն ի տարբերություն իրենց համադասարանցիների։ Ինչի մասին է խոսքը, ինչ է նշանակում դեմ ենք գումարով բանակից ազատվելուն, պարոն Սարգսյան, դուք էլ եք նույն բան ասում, ես նման առաջարկ եմ արել իմ օրենքի նախագծում, բավար նման առաջարկ եմ արել, ձեր պաշտպանության նախարարը մայիսի 22-ին կառավարության նիստում ո՞նց էր պաշտպանում նախագիծը ու դրական եզրակացություն տալիս, բայց եթե տենց անթույլատրելի էր նախագիծը, ո՞նց էր դրական եզրակացություն տալիս, ասում եք պայմանավորվածություն ձեռք չի բերվել, ասելու բան էլ չի, առանձին խոսանք գրագրությունները ձեզ ցույց կտամ, կտնեմ բավարարի ձեզ պայմանավորվածություն ձեռքա բերվել, թե ձեռք չի բերվել, հստակ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այս փոփոխությունները պետք է անեն, ու դրանով ես 24 թվականին, որ ասել եմ ծառայության ժամկետը կրճատենք, հիմք եմ տվել, ասել եմ այս փոփոխությունները որ անենք, զորքի թիվը ավելանալու է, դա մեզ հնարավորություն կտա ծառայության ժամկետը կրճատել։ 3-4 անգամ պաշտպանության նախարարությունը գրավոր բացասական կարծիք է տվել, ասել է չի կարելի զորքի թիվը կրճատել։ Հետո բերել է ինքն է դա արել առանց զորքի թիվի ավելացման։ Ասում եք պաշտպան Հայրենյաց։ Պաշտպան Հայրենյացով ծախսը բյուջեի վրա պատկերացնում եք ինչ է։ Պաշտպան Հայրենյացով 5,000 հոգին, եթե 12-ով բազմապատկում ենք, միջինով 300,000 դրամ աշխատավարձով, տարեկան 18 միլիարդ պետության համար լրացուցիչ ծախս է։ Այդ չեմ ասում, որ իրանք զորացրվելիս մի հատ 5 միլիոն ամեն մեկը պիտի բան ստանան, պատվովճար պիտի ստանան։ Այսինքն 43 միլիարդ պաշտպանության նախարարությունը ուրիշ տեղից կամ պետբյուջեն ուրիշ տեղից պետք է հատկացնի, որպեսզի մենք զորակոչի թիվը լրացնենք պաշտպան Հայրենյացի հաշվին։ Ինչի մասին է խոսքը։ Որ ասում եք դրական փոփոխություն է տվել, պարոն Սարգսյան։ Դա իմ առաջարկից հետո է եղել դրական փոփոխությունը։ Երբ ես 2024 թվականի հունվարի 26-ին վարչապետին ներկայացրել եմ մտահոգիչ կետերը, բացեք նայեք վարչապետի ելույթը դրանից 2 օր անց։ 2024 թվականի հունվարի 28-ին բանակի 32-րդ տարելիցին։ Երբ վարչապետը ասում է բանակի 32-րդ տարելիցը բանակի խնդիրների մասին խոսելու եւ առերեսվելու ժամանակն է։ Նեվ շարունակում է, ասում է, մենք այսօր ունենք խնդիր, երբ բանակ է զորակոչվում, զորակոչի ենթականների կեսից ավելի պակաս է, սա կամ նշանակում է, որ մեր սերունդը լուրջ առողջական խնդիրներ ունի, կամ զորակոչը Հայաստանի Հանրապետությունում շարունակում է մնալ կոռուպցիայի ամենածաղկուն միջավայրը, որտեղ միմյանց հետ դաշնակցում են հանրության, զինվորականության եւ բժշկական հանրության ներկայացուցիչները։ Եթե այդպես է, իսկ նման հնարավորություն կա, դա պետությունը քայքայող դաշինք է, որը կասկածի տակ է դնում մեր պետություն ունենալու իրավունքը եւ ցանկությունը, եւ մենք պետք է քանդենք այդ դաշինքի ողնաշարը։ Մենք պետք է գնանք ինստիտուցիոնալ փոփոխությունների եւ վճռական որոշումների ճանապարհով, որպեսզի տեղ չթողենք կամ նվազագույնի հասցնենք այս երևույթները։ Դրանից հետո վարչապետի հանձնարարականով, այո, փոփոխություններ ա լինում, այսինքն 2022 թվականի հունվարի 28-ի վարչապետի ելույթից հետո 2024 թվականի Գարնանը եւ Աշնանը փոփոխություններ են կատարվում, դրա արդյունքում 4%-ով զորակոչի թիվը ավելանում է։ Ես եմ դրա մասին առաջինը բարձրաձայնել, իմ բարձրաձայնումից հետո ա եղել, ուզում եմ նաեւ արդից օգտվելով այնպես չստացվի, որ նախորդիվ ինձ ասում էին բանը, վարչապետ եք բերում, ինձ նաեւ ֆրակցիայով էլի մեր գործ, ասում են դու վարչապետով մեզ սպառնում ես, գալի ասում ես վարչապետը կողմ է նախագծին, կողմ քվեարկիկ, վրեքս վարչապետ ես բերում։ Ասում եմ ես վարչապետի հետ քննարկել եմ։ Հիմա էլ ուզում եմ ասեմ, շնորհակալ եմ վարչապետին, ինձ իմ բոլոր խնդրանքները կատարելու համար, երբ ցանկացել եմ հանդիպում վարչապետին ինձ ընդունել է, ցանկացել եմ օնլայնված կառուցումով հանդիպում, ասել եմ մտես ուզում, ասել եմ պաշտպանության նախարար գլխավոր շտաբի պետ մնացածում նպատակահարմար կհամբարեք, օնլայնված կազմով հանդիպումը հրավիրել է, դրանից հետո միջգերատեսչական հանձնաժողովը ստեղծվել, ասել է Սարգսյան Հայկի առաջարկների, որով անցեք աշխատեք, եկեք համաձայնության, համաձայնվեցվել ենք պաշտպանության նախարարին, ասել եմ այս տարբերակով վարչապետի համաձայնեցու եկի, ասել է շրջանառի Շրջանառել եմ ստացել է դրական։ Հիմա դրանից հետո ինձ ասում են վարչապետը սպառնում ես, բայց հիմա խեմ ես այսքան ասում, որ հիմա էլ չգնան գրեն իրանց նախկին կանանց կամ զոնքաշների կայքերով Զակաստան ասենք Սարգսյան Հայկը դուս եկել բանի դեմ, կառավարության դեմ կամ վարչապետի դեմ։ Ոչ Սարգսյան Հայկը կատարել է վարչապետի ելույթից բխող աշխատանքները։ Եվ ես ներկայացրել եմ, ասել եմ մեր զորակոչի թիվը ժողովուրդ ջան, պակասելով պակասում է, հա, այդ մի փոփոխությունը արել ենք
4%-ով 41%-ով աճ ենք ունեցել 22-23-ի նկատմամբ 24-25 թվականներին, բայց ահռելի բաց ունենք լրացնելու։ Մենք եթե ուզում ենք հասնենք մինչև հեղափոխական Հայաստանի ցուցանիշին, երբ 46% էր զորակոչը, դեռ 10% պիտի զորակոչի թիվը ավելացնենք։ Ու այս փոփոխություններն եմ առաջարկել։ Ու սա լուծման եւ սոցիալական հարց, եւ հայրենիքի արտագաղթի դեմը փակելու հարց։ Եվ նաեւ մեր այսօրվա զինծառայողները, ովքեր որ գնում են իրենց պարտքը կատարում են, տարուկես ծառայում են, իրանք կարող են կյանք մտնեն լուրջ գումար ունենան իրանց ձեռքում ու իրանք հասկանան, որ իրանք ծառայությունը գնահատված է։ Ու այդ ծախսը պետությունը չանի ուրիշ ոլորտից, առողջապահությունից, չգիտեմ, կրթությունից, ասֆալտից կտրելով, այլ էդի անի չծառայածների հաշվին, ովքեր փողը կտան ու գան կաշկը ծառայեն։ Նաև սա մեզ ինչ հնարավորություն կտա։ Այն անձը, ով այսօր քաղաքացիությունից հրաժարվում է, այսա օրենքը դեմ կքվեարկեք, սրանից հետո էլ ամեն տարի 3000 հոգի քաղաքացիությունից կհրաժարվի, մենք համ այդ հսկայական ռեսուրսը կկորցնենք, համ այդ գումարը։ Իսկ այն ժողովուրդը, ովքեր որ գնում են այսօր ծառայության, իրանք ստիպված են լինելու գնան ծառայության ու ամսական ստանան ընդամենը 3400 դրամ։ Հիմա իմ ելույթի վերջում ամփոփելով նաև եւ եզրափակիչ անեմ, որ եզրափակիչն էլ անեմ դուրս գամ։ Լավ է, առանձին եզրափակիչը ուրեմն ելույթ կունենա։ Եզրափակիչում կդիմեմ մեր քաղաքացիներին։